Ի տարբերություն պահանջի զիջման, երբ պարտադիրոջ իրավունքները այլ անձի անցնելու համար պարտապանի համաձայնությունը չի պահանջվում, պարտապանը կարող է իր պարտքը այլ անձի փոխանցել միայն պարտադիրոջ համաձայնությամբ, բացառությամբ ապահովագրության և ապահովագրական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, ապահովված հիփոթեքային պարտատոմսերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված դեպքերի։ Հասարակ գրավոր կամ նոտարական ձևով վավերացված գործարքից փոխող պարտքը փոխանցվում է համապատասխանաբար հասարակ գրավոր կամ նոտարական ձևով վավերացված գործարքով։ Այն գործարքով, որից ծագող իրավունքները ենթակային պետական գրանցման, պարտքի փոխանցումը պետք է գրանցվի այդ իրավունքների գրանցման համար սահմանված կարգով, եթե այլ բան նախատեսված չէ օրենքով։ Նոր պարտապանն իրավունք ունի ընդդեմ պարտատիրոջ պահանջների ներկայացնել այնպիսի առարկություններ, որոնք հիմնված են պարտատիրոջ և սկզբնական պարտապանի հարաբերությունների վրա։